Պարոն Ֆարմանյան, այսօր այստեղ կարծիք հնչեց, որ հայաստանյաց առաքելական եկեղեցին պետք է հարգվի։ Ես գիտեմ մեր հարևան երկրի Վրաստանի օրինակը, որտեղ որ ճիշտ հակառակն է, պետությունը տարեկան մոտ $20 միլիոն սուբսիդավորում է վրաց ուղղափառ եկեղեցուն, էլ չասեմ, թե այդ երկրի ղեկավարները ինչ խոնարհ են իրենց կաթողիկոսի նկատմամբ։ Ես եղել եմ Իրանում, որտեղ պետական բյուջեի միջոցների հաշվին վերանորոգվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության ցանկում ընդգրկված հայկական եկեղեցական համալիրներ եւ նրանք գործում են որպես հայկական եկեղեցիներ։ Ես ծառայել եմ Լեհաստանում, որտեղ որ համայնքի 600-ամյակը նշում ենք որպես Լեհաստանի պատմության նշանավոր թագավորներից մեկի Կաժիմիր Մեծի կողմից հայ առաքելական եկեղեցու եպիսկոպոս Գրիգորիին տված հատուկ արտոնությամբ, որը նրան Լվովում թեմ հիմնելու հնարավորություն էր տալի եւ ազատ գործունեություն, նաեւ հարկերից ազատ գործունեություն ծավալելու հնարավորություն էր տալի։ Այս կուզեի իմանայի ձեր վերաբերմունքը այդ երևույթի նկատմամբ, թե պետք է հարգվի հայ եկեղեցին եւ ինչ չափով ու ինչ ձևով, որովհետեւ մեր երկրում կա օրենք Հայաստանի եւ հայ առաքելական եկեղեցու հարաբերությունների մասին, որը հատուկ հարկային արտոնություններ է սահմանում բացառապես ծիսական պարագաների եւ կրոնական գրականության հետ կապված։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Նախ թյուր ըմբռնումներից խուսափելու համար ասեմ, որ հայ առաքելական եկեղեցին հարկ վճարում է։ 2025 թվականի տվյալներով հայ առաքելական Սուրբ եկեղեցին վճարել է ավելի քան 520 միլիոն դրամի հարկ եւ եղել է ընդհանուր հարկատուների ցանկում 508-րդ տեղը, եթե չեմ սխալվում։ Այս առումով, որպեսզի թյուրիմացություններից խուսափենք, օրենսդրությամբ սահմանված կարգով ազատվում են միայն կրոնական գրականության վաճառքը եւ կրոնական ծիսակատարությունները։ Այսինքն, երբ մարդը գնում է կնունք անում, sense բացատրեմ Ժողովուրդ ջան, այդ կնունքի դիմաց դուք գումար եք վճարում, դա չի հարկվում, կամ կրոնական, ասենք, նոր կտակարան են վաճառում, աղոթագրքեր են վաճառում, մոմ են վաճառում, չէ, մոմը չէ, ներողություն, գրականության մասն էի խոսում։ Ինչ վերաբերում է հարկերին, ես արդեն նորից ամփոփելով ասեմ 520 միլիոն դրամից ավել հարկ է վճարել հայ առաքելական Սուրբ եկեղեցին, այնպես որ հարկ չվճարելու մասին խոսակցությունները կարծում եմ ավելորդ են։ Եթե իմ կարծիքը ես հայտնեմ, մենք ունենք ցավոք սրտի մեր գործընկերների հետ խորը գաղափարական տարբերություններ, դա իրենց խնդիրն է, չեմ ուզում մեկնաբանել, ես այլ կարծիք ունեմ, հայ առաքելական Սուրբ եկեղեցին բոլոր հնարավոր միջոցներով պետք է պահել, փայփայել, որտեղ սա ոչ միայն մեր հավատքի, մեր կրոնական, այսպես կենտրոնն է մայրաթոռը, հայ առաքելական Սուրբ եկեղեցին ընդհանրապես, այլ դա ինստիտուտ է, հայապահպան ինստիտուտ, որի միջոցով հայը մնացել է հայ։ Այս առումով բոլոր հնարավոր միջոցներով պետք է իմ կարծիքն է, որ պետք է աջակցել։ Արձագանքելով ձեր ասածին ասեմ, որ Էջմիածնի Մայր տաճարը նույնպես հանդիսանում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության հուշարձան, եւ այդ տաճարի վերանորոգման վրա Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն ծախսել է 0 դրամ, ավելին տևական ժամանակ տաճարի վերանորոգման աշխատանքները չէր որակվում իբրև բարեգործական, այսինքն պետք է շինարարները անգամ հարկվեին տաճարը վերանորոգելու համար, երբ որ այդ նույն ժամանակաշրջանում կառավարական հանձնաժողովի կողմից բարեգործական էին որակվում բաց հասարակության ինստիտուտների Սորոսի հիմնադրամի կողմից իրականացվող ծրագրերը, իսկ հայ եկեղեցու ամենամեծ բարերարներից մեկը Սամվել Կարապետյանը հետապնդումների սկսեց ենթարկվել հենց եկեղեցուն ցուցաբերող աջակցությունից եւ եկեղեցին աջակցելու կախարդական մեր ձևով բառերը արտասանելուց հետո։ Շնորհակալություն։ Զուտ հիշեցնեմ, որ Հայաստանի կառավարության ֆինանսավորման վերանորոգվել է Ոսկեպարի եկեղեցին, որը ի դեպ են մյուս խմբակցության եւ ոչ միայն, էլի մի շարք եկեղեցիներ, որոնք են մյուս խմբակցության պնդումով, օրինակ, պետքա հանձնվեին այլ պետության։ Ինչևէ